Yandex-ին է ահավոր շատ է տոկոսները, բացի այդ է տոկոսներից շատ խաբում է վարորդին։ Ամեն ինչում խաբում է։ Ինչպես։ Տեսեք, Օրինակ նայեք, 1000 դրամ հաճախորդ ցույց է տալիս, չէ՞, 1000 դրամ խոսքի։ Հասնում ես տեղ, մեկ է 800 դրամ է ցույց տալիս։ Վարորդը ասում է, այս աշկերից թվաց, այս 800 դրամը։ Ինքը քաշում է հետ, որ հաճախորդի լավ երևա, որ քեզի սկզբից ցույց տա 1000 դրամա, որ դու գնաս երկար ճամփեն։ Եթե չգնաս, տենաս 800 դրամա, կարող ասես, «Ա, չեմ ուզում այդ համ, էս 800 դրամի համար»։ Ինքը ոնց որ շահագրգռի քեզի, բայց խաբում է։ Հետո հետ է քաշում, մտածում ես, ասում ես, «Էս իմ աշկերին թվաց էսի»։ Դա հազվադեպ երևույթ է։ Չէ, բոլոր վարորդների։ Ասենք 200 ամեն օր գումար է քաշում առանց։ Բոնուսներից է հետ քաշում, հաճախորդը նստավ, հիմա շարժվեցին, կարա ինքը զանգի Yandex-ին, ասի չեմ շարժվել, իմ Իդրամին հետ քաշեք։ Ու ինքը առանց վարորդին զգուշացնելու հետ է քաշում, հաճախորդին տալիս է, օրվա ընթացքում վարորդը նայում է, ասում է, «Էս Իդրամիցս փողը պակաս է»։ Զանգում է օնլայն տաքսի օպերատորին, ասում է, «Ինչի՞ է պակասը, ո՞րն է խնդիրը»։ Ասում է, «Դուք հաճախորդին չեք տարել»։ Ասում է, «Դուք գիտեք, եթե GPS-ով գնում եմ ավտոն, դուք նայում եք, ես», ասում է, «կարող է դատարկ է գնացել»։ Ասում է, «Ես գիժեմ, դատարկ գնամ հաճախորդի հասցեն,